Լավ տեսարան, լավ տուն, լավ գին ու առանց միջնորդավճար։ Բռնվեք, գինը ասում եմ 190 հազար դոլար։ Ընդամենը այս townhouse-ի համար ու քիչ townhouse-ներից է, որ ունի մեծ հողատարածք, 400 քառակուսի մետր է, մեծ տիրասա ունենք ու եկեք գնանք նայենք տունը։ Նախ նշեմ, որ բաղկացած է 3 բնակելի հարկից, սա երկրորդ հարկն է ու երկրորդ հարկի մաստեր ննջասենյակը բաց պատշգամբով։ Արի տեսարանը ցույց տամ, ավելի լավ կերևա, ինչ գեղեցիկ տեսարան ունենք։ Առանձին զգեստասենյակ ու լոգասենյակ սանհանգույցով։ Եվ ունենք երկու առանձին ննջասենյակներ և էլի սանհանգույց լոգասենյակ։ Սա առաջին հարկն է, հյուրասենյակը էլի բաց պատշգամբով, նույն տեսարանով, խոհանոցի հետ միասին է նախատեսված, բավականին հարմար չափերի է։ Առաջին հարկում ունենք լոգասենյակ, սանհանգույց, լվացքասենյակ և ավտոտնակը, փակ ավտոտնակ ունենք իմիջիայլոց։ Տան ընդհանուր մակերեսը 239 քառակուսի է, սա -1 հարկն է, լիարժեք բնակելի հարկ է, որը կարող եք օգտագործել ցանկացած նպատակով։ Ունենք ելք դեպի ետնամաս, բակային հատվածն է, որտեղ կարող է լինել ամառային խոհանոց, լողավազան։ Այստեղ ունենք լոգասենյակ, սանհանգույց, պահեստասենյակի հատված և էլի հատված առանձնացված, որը օրինակ կարող եք օգտագործել ժամանցի համար։ Տեղը չեմ ասել, Ավանում ենք, Դույրան թաղամասում, սա էլ տան դիմացի հատվածն է, ինչպես տեսնում եք, արտաքին տեսքը բավականին գեղեցիկ է, ինձ թվում է 190 հազար դոլար արժի վճարել հաստատ այս townhouse-ի համար։